Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, հեռուստադիտողներ, 168-ի YouTube-յան էջում օրախնդրի հերթական թողարկումն է, հյուրընկալել եմ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար, Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Հայկ Մամիջանյանին։ Ողջույն ձեզ, պարոն Մամիջանյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, քանի որ զատկական երեկո է, թույլ տվեք սկսել մեզ համար շատ թանկ խոսքերով Քրիստոս հարյավ իմերելոց։ Օրհնյալ է Աղջիկը Քրիստոս։ Բայց թեմաները, որոնք պիտի քննարկենք, բնավ այդքան լուսավոր ու պայծառ չեն։ Դրանում է Փաշինյանի իշխանավարման 7 տարին։ Ես ուզում եի ասել 7-րդ տարելիցը, բայց նա 7 տարի իշխանության է։ Եվ առնվազն վերջին 4.5 տարում մենք շարունակաբար ընդդիմության նոր նախաձեռնությունների մասին ենք լսում, եւ փողոցային պայքարի, եւ խորհրդարանական ձևաչափի, իմպիչմենտի անհրաժեշտության մասին են խոսում ոմանք եւ որոշ ուժեր, այդպես էլ չի հաջողվում նրան հեռացնել։ Ես երբեմն նույնիսկ տպավորություն եմ ունենում, որ ամեն հաջորդ տապալված իշխանապողության փորձից հետո նրա իշխանությունը ավելի է բյուրեղանում, միգուցե ավելի չի ուժեղանում, բայց ավելի բյուրեղանում է։ Խնդրում ասեք ինչու է այդպես։ Սկսեմ վերջից, արձանագրումը, որ իր իշխանությունը ավելի է ես բյուրեղանում բառը չի օգտագործել, ես օգտագործել ինքը ավելի է լկտի անում։ Դե դա էլ իր հերթին որպես հետևանք։ Իր եթե դա կարելի է թիմ անվանել, հավաքույթը մարդկանց ավելի լկտի են դառնում, ավելի շատ բաներ իրենց թույլ տալիս, քաղաքական ճնշումները, քաղաքաբանտարկյալների նկատմամբ վերաբերմունքը, ոստիկանական բռնությունները, այս ամենը այո ավելի հանդուգն եւ լկտի է դառնում։ Այդ առումով համաձայն եմ։ Այս միտքը այցելում է երևի բոլոր ընդդիմադիրներին, յուրաքանչյուր անգամ երբ ինչ-որ բան չի ստացվում, բայց մի անգամ ես բռնեցի այն մտքի վրա, որ հաստացի բոլոր հաջորդ շարժումները ավելի մարդաշատ էին, քան նախորդները։ ՀՓՇ, դիմադրություն, սրբազան պայքար, աճողականությունը ակնհայտ է։ Ես շատ եմ դրա մասին խոսել եւ այս անգամ էլ նորություն չեմ ասի, որ ես հրապարակային ամենայն դեպս ընդդիմության հիմնական դերակատարների տեսանկյունից հրապարակային թերությունների մասին խոսելու իմաստը ճիշտ ասած չեմ տեսել եւ չեմ հասկացել երբեք։ Դրանք ոչ հրապարակային քննարկվել են։ Դրանք հրապարակային իհարկե քննարկում են նորմալ աշխատանքային մթնոլորտում, որտեղ եթե ես սկսեմ հրապարակային ինչ որ սխալներ ասեմ, յուրաքանչյուր սխալ միշտ ունենում է անուն եւ ազգանուն, դա կդառնա ինչ որ շարժումների թեմա, որը ոչ մի օգուտ չի տալու։ Բայց քանի որ որպես կանոն նույն սխալներն են գործվել ամեն հաջորդ շարժման ժամանակ։ Ամեն հաջորդ շարժում ավելի մարդաշատ է եղել, այո, այդպես է։ Բայց ցավոք սրտի կամ նույնաբնույթ կամ նմանատիպ սխալներ են գործվել եւ դրանից հետո ավելի մեծ է եղել հիասթափության ծավալը այդ նույն ավելի մեծացած շարքերում։ Նախ հիասթափությունը ինքնին մեղք է, եթե շարունակենք աստվածաշնչյան տրամաբանությունը։ Երկրորդ, այդ տրամաբանությամբ մենք ստիպված կլինենք ոչինչ չանել, որովհետեւ հանկարծ կարող է արդյունքում հիասթափություն լինի։ Ինչպես գիտեք, Հանրապետականը այս անցնող տարիների ընթացքում բոլոր փողոցային շարժումների ժամանակ եղել է խիստ ակտիվ դերակատար, եղել է ամենավտանգավոր տեղերում, թե երիտասարդական եւ ուսանողական կազմակերպություններով, թե պատգամավորներով, թե գործադիրով, խորհրդով, կուսակցական ակտիվով եւ այլն, բայց այսօր չի եղել շարժում, որի ժամանակ Հանրապետականը եղել է ինքը նախաձեռնողը կամ ինքը հիմնական որոշում կայացնողը։ Մեր ֆունկցիան եղել է աջակցելը, բայց հաճախ այդ աջակցությունը իր ծավալներով շատ մեծ էր։ Ինչի համար եմ ես այս ամենը ասում։ Ես համաձայն չեմ ձեր հետ, որ բոլոր շարժումների ժամանակ այդ սխալները նույնն էին։ Յուրաքանչյուր փողոցային շարժում, փողոցային պայքար ունեցել է իր այս կամ այն թերությունը, որը իմ համեստ կարծիքով եղել է դրա անհրաժեշտ կամ պլանավորած արդյունքին չհասնելու պատճառը։ Ու խնդրում եմ ճիշտ հասկանալ այս ամենը։ Այն ուժերը, որոնք հիմա իշխանության են, դրան ձգտել են 20 տարի, որոշները 10։ Մենք այդքան ժամանակ իհարկե չունենք, բայց ես շատ կարևորում եմ, որ հանկարծ այդ ընդհանուր մթնոլորտից որևէ մարդու չթվա, որ
այս կամ այն նախաձեռնությունը անօգուտ է անցնում։ Լինի դա 50,000-անոց, 60,000-անոց հանրահավաք սրբազան պայքարի ժամանակ, թե մեկ երիտասարդի ակցիա։ Դրանցից յուրաքանչյուրը իր ազդեցությունն է թողնում։ Դժվար ինձանից անհամբերը որևէ մեկը լինի, բայց ուզում եմ ընկալելի լինի, որ կա մի դեպք, որի պարագայում հաստատ չի ստացվի, եթե չփորձես։ Ու շատ էական է այն հայտնի դիսկուրսը, որ այսպես կոչված դիտողային ընդդիմությունը պիտի դուրս գա քաղաքականությունից կամ այս կամ այն դերակատարը պիտի դուրս գա քաղաքականությունից։ Ես այս բոլոր մարդկանց ասել եմ ու նորից ու էլի եմ ասելու։ Փաշինյանի դեմ պայքարի ամենաարդյունավետ բանաձևերից մեկը ցանցային պայքարն է, որը Փաշինյանը չի կարողանա հստակ թիրախավորի, որը չի ունենա մեկ կենտրոն, որը հնարավոր է այս կամ այն տարբերակով, վերջին տարբերակ ուղղակի ձերբակալելով ճնշել, չգիտեմ, վերացնել ու այսպեսով։ Ուստի բոլոր այն մարդիկ, ովքեր ասում են այսինչ շարժման ժամանակ այսինչ սխալն է բաց թողնել, այսինչ գործողությունը պետք է այս կերպ արվեր։ Շատ խնդրում եմ նախաձեռնել սեփական գործողություն, ընդ որում ես սա տենց չարախնդալով չեմ ասում դե մի հատ դուք արեք ստեսնեմ, բացարձակ լրիվ լուրջ խնդրում եմ, այնպես ինչպես դուք եք պատկերացնում, որովհետև մեր հասարակությունը բազմաշերտ է։ Ու բնականաբար ես չեմ կարողանում շփվել բոլոր շերտերի հետ ու գուցե այդքան էլ լավ չեմ պատկերացնում, թե կոնկրետ այս շերտը ինչպես կարելի է մոբիլիզացնել, ինչպես կարելի է ոտքի հանել։ Բայց խնդրում ավարտեմ, ու եթե յուրաքանչյուր տեղում, յուրաքանչյուրը իր պատկերացրածով, իր ծավալով սկսի պայքարը, մեկի մոտ դա լինելու է լայվ ամեն օր ասել Փաշինյանի այս խնդիրները, մյուսի մոտ կենցաղային կամ սոցիալական խնդիրների վերահանումը, երրորդը քաղաքապետարանի բաց թողումները, չորրորդը եկեղեցու դեմ արշավի դեմ պայքար։ Դուք խոսում եք նրա դեմ պայքարի մասին, պարոն Մամեջանյան։ Նրա դեմ պայքար կա նրա իշխանավարման առաջին իսկ օրից։ Ես խոսում եմ իշխանափոխության մասին, մի պայքարի, որը կբերի կհանգեցնի նրա իշխանափոխությանը։ Իմ եւ ձեր կարգավիճակը տարբերվում է նրանով, որ այ երկուսս էլ խոսում ենք, դա մեր ընդհանրությունն է, երկուսս էլ պայքարում ենք նրա դեմ, բայց ձեզ տրված է դրա համար գործիք։ Հիմա քիչ անց կգանք նաեւ այդ գործիքին։ Ես ինչու եմ ասում, որ որպես կանոն նույնաբնույթ սխալներ են գործվել այս ամբողջ ընթացքում։ Եկեք վերհիշենք, ընդ որում ձեր թվարկածին մի քանիսն էլ ձեր թույլտվությամբ ես հավելեմ։ 20 թվականի նոյեմբերից մինչև 21 թվականի մարտ-ապրիլ ամիսներ հայրենիքի փրկության շարժում։ Այդ ընթացքում գլխավոր շտաբի հայտարարություն, բայց այդպես էլ անգործություն։ 21 թվականի հունիսին արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ 22 թվականի մայիսին դիմադրության շարժում։ 22 թվականի սեպտեմբերի 14-ի շատ հուժկու հանրահավաք ազգային ժողովի առջև։ 23 թվականի սեպտեմբեր 19-ից սկսած ազգային կոմիտե։ Եվ ի վերջո 24 թվական սրբազան պայքար կամ սրբազան շարժում։ Մոտավորապես 6 կամ նույնիսկ 7 հնարավորություն մենք թվարկեցինք։ Դրանք բոլորը այո հականիկոլական, այսպես ասած, կոալիցիան մեծացրել են, բայց քանի դեռ վերջնարդյունքը չկա, քանի դեռ դրա քաղաքական ձևակերպումը չկա, կենցաղային դժգոհությունները, որ ես էլ դուք էլ առավոտից երեկո տաքսիստից մինչև Վարշավիր եւ շուկայից մինչև խանութ լսում ենք, դրանք ցավոք սրտի իրենց կումուլյատիվ էֆեկտով չեն բերում նրան, ինչ որ պիտի ձևակերպվի խորհրդարանում։ Ես բոլոր նախադրյալները տեսնում եմ, չեմ տեսնում վերջին նախադրյալը, չեմ տեսնում դրա քաղաքական ձևակերպում։ Դրա մասին է խոսքը։ Թե չէ պայքար իհարկե բոլորս էլ տանում ենք։ Տեսեք, նախ ես ձեր հետ բացարձակ համաձայն չեմ, որ առօրյա փոքր դիմադրության օջախները կամ պայքարի օջախները պակաս արդյունավետ են։ Դրանք որոշ առումներով նույնիսկ ավելի արդյունավետ են, ապահովելով ցանցայնություն, ապահովելով բոլորի ներգրավվածությունը։ Չեմ ասում արդյունավետ։ Ես ասում քաղաքական ձևակերպում տանք դրանց։ Քաղաքական ձևակերպմանը ես ենթադրում եմ, որ հաջորդ հարցը դուք տալու եք վերաբերում է իմպիչմենտին, որը վերջերս ակտիվացած խոսույթ է, բայց չգիտեմ ում համար է այն վերջերս ակտիվացած հանրապետական կուսակցությունը երևի միշտ նշել է, որ ամենագործուն, ամենատրամաբանական, ամենաիրագործելի գործիքը Փաշինյանի հեռացման համար հանդիսանում է այսպես կոչված իմպիչմենտի, իսկ իրականում անվստահություն հայտնելու գործընթաց։
Դրա մասին շատ են խոսում, ես չեմ ուզում դրա մասին նորից երկար բացատրել, որովհետև վստահ եմ որ քաղաքացիները դրանից տեղյակ են, բայց մի փոքր չեմ ուզում գաղտնիք բացեմ, արդեն ահագին ժամանակ է անցել, օրինակ, երբ սրբազան պայքարի ժամանակ տեղի էին ունենում կոնսուլտացիաներ եւ քննարկումներ քաղաքական ուժերի, ֆրակցիաների հետ։ Հանրապետականի ներկայացուցիչները իսկ այդ հանդիպումների զգալի հատվածին ես եմ մասնակցել։ Միշտ նույն բանն էինք կրկնում, որ ուղիղ հրաժարականի ճանապարհը, այսինքն հույս ունենալ, որ եթե մենք հավաքվենք 184,000 մարդով հանրապետության հրապարակում, ապա Փաշինյանը հրաժարական կտա։ Իրատեսական չի։ Դա մեր կարծիքն է, այն կարող է սխալ լինել, բայց ամենայն դեպս ինչի համար ենք մենք միշտ ասում իմպիչմենտի կարևորության մասին, որովհետև մենք չենք հավատում, որ Փաշինյանը երբևէ ինքն իր ոտով հրաժարական կտա, ինչ ուզում է կատարվի Հայաստանում հանրային կոնսոլիդացիայի տեսանկյունից։ Այնպես որ այո, ես ձեր հետ համաձայն եմ եւ համաձայն եմ բոլոր մարդկանց հետ, ովքեր խոսում են իմպիչմենտի մասին, որովհետև պարզապես քաղաքական օրակարգում անդադար դրա մասին խոսել են հանրապետականները։ Ինչ վերաբերում է քաղաքական գործընթացին, այսպես կոչված։ Նորից ես չեմ ուզում որևէ բան ասել, որը այս կամ այն գործի հետ կասոցացվի եւ կսկսի պարակտման ծիլեր սերմանել։ Բայց վստահեցնում եմ ձեզ, որ շատ են եղել դեպքերը, երբ հիմնական դերակատարները իրենք չեն ուզեցել այս կամ այն քաղաքականացումը։ Որ ճամբարի մասին է խոսքը։ Այո։ Այդ դեպքում ուրեմն ընդդիմությանը կամ ընդդիմության որոշ թևերի պետք է մեղադրել իշխանությունից չարամտորեն խուսափելու համար, եթե դա այդպես է։ Ես այդպես չեմ ձևակերպի, ես չարամտություն դրա մեջ չեմ տեսնի, որովհետև հիմա էլ կան մարդիկ, որոնք համարում են, որ ուղիղ հրաժարականը դա ճանապարհ է։ Ես չեմ ասի, որ այդ մարդիկ չարամտորեն են։ Ինձ որում խնդրում եմ հաշվի առնել, որ կա հավանականություն, որ պարզվի իրենք են ճիշտ։ Շատ փոքր է այդ հավանականությունը։ Տեսականորեն ճանապարհը կա, բայց մենք Փաշինյանի բնույթը լավ։ Այո, հենց Փաշինյանի բնույթը իմանալով ես չեմ հավատում իր ուղիղ հրաժարականի հասկացությանը։ Հենց դրա համար հանրապետականը միշտ խոսել է իմպիչմենտի մասին։ Խոսել է, բայց դեռ քայլը չի կարել։ Տեսեք, ես գիտեմ, որ հիմա գործընթաց է պատրաստվում, կան մարդիկ, որոնք դրանով զբաղվում են։ Ես երևի սա կլինի առաջին անգամ, որ դրա մասին խոսեմ հրապարակային ու այս կոնկրետությամբ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ պատիվ ունեմ խմբակցությունը, որի պատասխանատվությունը քաղաքական գրում է Հանրապետական կուսակցությունը, ոչ միայն կողմ է, այլ նաեւ ինքը հանդիսանում է իմպիչմենտի ճանապարհի ջատագովներից մեկը։ Մի երկու հարցի էլ ավել կպատասխանեմ, որոնք դեռևս մեզ չեն տրվել։ Մենք տեխնացու առաջադրելու պլաններ չունենք այս պայդրությամբ։ Մի պարզ պատճառով, որովհետև մեր քաղաքական ուժի ղեկավարը դրա մասին խոսել է բազմիցս, դա բանաձևվեց նաև մեր վերջին խորհրդի նիստին 35-ամյակի եւ բազմի համագումարին ենք նույնի մասին խոսել, որ մեր համար քաղաքական առաջնահերթությունը իշխանապողությունն է։ Հիմա դուք սպասում եք նախաձեռնությունը գա ավելի մեծ ընդդիմադիր խմբակցությունից դուք միանաք, թե դուք սկսեք այդ նախաձեռնությունը։ Եկեք ես ոչ մեկի վրա ոչ մի բան չթողնեմ։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ պատիվ ունեմ խմբակցությունը միշտ արտահայտվել է իմպիչմենտին կողմ, մենք պատրաստ ենք լծվել դրա իրացման գործին։ Ինչ վերաբերում է տեխնացուի հարցին, այս պահի դրությամբ մենք տեխնացուի առաջադրման որևէ ամբիցիա չունենք, ավելին հնարավոր քննարկումներին մոտենալու ենք, նստելու ենք այդ քննարկումների սեղանին, բացարձակ առանց անառողջ ամբիցիաների, ունենալով բացառապես մեր երկրի ապագայի տեսլականը, այսինքն մենք որպես բանակցային կողմ շատ հեշտ ենք լինելու։ Ինչպես եւ շատ չեմ ուզենա բացել մինչեւ այս տեղի ունեցած տարբեր շարժումների ժամանակ տեղի ունեցած բանակցությունները, ինչպես եւ եղել է միշտ հանրապետականի պարագայում։ Այսինքն այդ տեխնացուի վաղվա իշխանության եւ այլնի վերաբերյալ հանրապետականը երբեք
բարդ գործընկեր չի եղել եւ քաղաքական դաշտի բոլոր դերակատարները դա եթե նույնիսկ հրապարակային չասեն, ապա գոնե իրենց խղճի առջև գիտեն, որ դա ճշմարտություն է, նման բանակցությունների եւ քննարկումների ես մասնակցել եմ հարյուրավոր անգամներ։ Շատ լավ։ Երբ մենք խոսում ենք Փաշինյանին հեռացնելու ճանապարհային քարտեզից, տարբերակները շատ չեն։ 3-ն են։ Հրաժարականի պարտադրանքն է, որը ամբողջությամբ համաձայն եմ այս հարցում ձեզ հետ, շատ նվազ հավանական է, գրեթե անհավանական, ընդ որում նա շարունակաբար մանիպուլացնում է ասելով, որ 2 անգամ հրաժարական է տվել։ Դա հեքիաթ է։ 2 անգամ էլ նա շարունակել է մնալ պաշտոնական։ Ես այդ դեպքերում հիշեցնում եմ, որ օրինակ ասենք Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո Կարեն Կարապետյանը ստանձնեց վարչապետի պարտականությունները կատարողի կարգավիճակը, իսկ Փաշինյանը 1 վայրկյան անգամ իր կաբինետից չի հեռացել, բայց դա թողնենք լավ իր խղճին, եթե այն գոյություն ունի։ Երկրորդը այո, անվստահության գործընթաց հայտնելն է, երրորդը ընտրություններն են, հերթական կամ արտահերթ։ Մեկ միջանկյալ տարբերակել կարող ենք դիտարկել գլխավոր դատախազի կողմից քրեական հետապնդում հարուցելը, դա էլ նույնիսկ տեսականորեն է կարծես բացառում։ Հիմա իմ տպավորությամբ, պարոն Մամիջանյան, 21 թվականի հունիսի 21-ից սկսած, այսինքն հերթական արտահերթ խորհրդարանական ընտրության հաջորդ օրվանից սկսած, այդ մեթոդաբանական բանավեճը ընդդիմության ներսում կա։ Ընդ որում խոսքը եւ տիտղոսային ընդդիմության 2 թևերի միջև է, եւ խորհրդարանական ու արտախորհրդարանական ընդդիմության։ Դուք շատ լավ ծանոթ եք ձեզ ուղղվող ընդհանուր առմամբ խորհրդարանական ընդդիմության ուղղվող մեղադրանքներին։ Այն, որ դուք ուզում եք ամեն գնով պահել մանդատները եւ այդ պատճառով կողմ չեք արտահերթ ընտրությանը։ Խորհրդարանական ընդդիմությունը իր հերթին արտախորհրդարանականների մասին ասում է. ուզում եք գալ մեր տեղը, աշխատել Նիկոլի մոտ որպես ընդդիմություն։ Հիմա ես այս բանից մանկապարտեզային մակարդակից վերանում եմ, բայց մեծ հաշվով, պարոն Մամիջանյան, ես ընկալում ունեմ, որ Փաշինյանի իշխանավարման 7-րդ եւ հետպատերազմյան 5-րդ տարում ընդդիմությունը իր ներսում նախ եւ առաջ խորհրդարանական ընդդիմությունը։ Այս ծանրագույն անտագոնիզմը հաշվի առնելով, որ ինձ համար անձնապես խիստ տհաճ է, բայց դա էլ մի կողմ։ Դեռ չի լուծել Փաշինյանին իշխանազրկելու մեթոդաբանության կամ ճանապարհային քարտեզի հարցն իսկ, այսինքն չգիտե ոնց պիտի նա հեռացվի։ Չէ, ես դեռ այդ համաձայն չեմ, պարոն Սարգսյան։ Տեսեք, ահագին հարցեր քննարկեցիք, այնպես որ պատասխանը բավական երկար է լինում։ 1. Եթե ես մի անգամ էլ նախքին որևէ падգամավորից լսեմ, որ ինքը մանդատը վայր է դրել 7-րդ գումարման ազգային ժողովի եւ այլն, ես կսկսեմ պատմել, թե ինչպես էին այն ժամանակ բանակցությունները ընթանում։ Այն ժամանակվա որևէ ընդդիմադիր падգամավոր մանդատ վայր չի դրել։ 21 թվականի ընտրությունները, արտահերթ ընտրությունները իրականացվել են Փաշինյանի սցենարով։ Փաշինյան, Էդմոն Մարուկյան, Գագիկ Ծառուկյան։ Այո, ես դες կարող եմ ավելին ասել։ Ի սկզբանե, որպեսզի պատկերացնեք, հա, թե ինչ խորությամբ եմ բայց նման բան են ասում, հիմա Բարգավաճից ու Լուսավորից են նման բան ասում։ Անուններ չտամ, բայց կան մարդիկ, որոնք հիմա նման բաներ են ասում, խնդրում եմ էլի ես ահագին բան գիտեմ բոլորի մասին, թող թիրախավորումներ չանեն։ Ոչ մեկ այն ժամանակ մանդատ չի դրել, դա եղել է Փաշինյանի որոշումը։ Փաշինյան քննարկման ժամանակ առաջարկել է ընտրությունները անցկացնել հունիսի 13-ին։ Հիմնական գործող անձանցից մեկը ասել է, որ 13-ը լավ թիվ չի, եկեք 20-ին անենք։ Հա, խնդրում եմ, սկսեմ ես ավելի շատ մանրամասներ ասել, բայց այդ գործող անձը չանցավ ի դեպ։ Դա կարևոր չի այս պարագայում։ Այսինքն դա եղել է Փաշինյանի օրակարգը, որին հանրապետականը դեմ էր արտահայտվում, մենք մեր գործընկերներին կոչ էինք անում շարունակել փողոցային պայքարը, մեր գործընկերներից յուրաքանչյուրը ուներ իր կարծիքը, իր դրդապատճառները, թե ինչու մասնակցել այդ ընտրության։ Եղավ այն ինչ որ եղավ, գնացին ընտրության, մենք էլ ստիպված մասնակցեցինք ընտրությանը, որպեսզի նաև այդ գործիքով օգնենք իշխանապողությանը ու տեղի ունեցավ այն ինչ որ տեղի ունեցավ։ Հաջորդը ձեր նշած տարբերակների հետ կապված։ Ես կարող եմ երաշխավորել մի բան հանրապետականի անունից։ Հաստատ չի լինելու որևէ մի գործիք Փաշինյանի հեռացման, որը մենք փորձած չենք լինելու։ Սա բարդ նախադասություն չի, սրանից ահագին բան է հետևում։ Այնպես որ բոլոր այն մարդիկ, ովքեր մեզ ձայն են տվել,
կամ չեն տվել իսկ հիմա վստահում են եւ հույսեր են կապում, դա կարող եմ երաշխավորել, հաստատ բոլոր գործիքները օգտագործվելու են, բոլոր անխտիր։ Սա մեկ։ Երկրորդ, մեթոդաբանության հետ կապված, ու սա երկար քննարկվող հարց է, հա, այդ ընտրություն թե փողոց։ Կամ մի շատ կարևոր տարբերություն։ Ընտրությունների օրակարգ ընդդիմությունը չի որոշում։ Եթե հիմա այստեղից դուրս գանք երկու ընդդիմադիր 21 թվին ընդդիմությունը որոշեց։ Ոչ։ Ընդդիմության մի մասը որոշեց 21 թվին։ Եկեք էլի նորից ստիպված հետ ենք գնում, բայց եթե դուք խոսում եք նրա մասին, որ այն ժամանակվա խորհրդարանական ընդդիմությունը Ոչ միայն Փաշինյանի հետ դա քննարկեց, ոչ միայն դա այդպես չէ։ Ընդդիմության մի թևը սկսեց ասել, որ ընտրությունն է լավագույն։ Հա, եթե դա նկատի ունեք, ընդդիմությունը չորոշեց։ Ընդդիմության որոշ թևը համաձայնվեց Փաշինյանի առաջարկած օրակարգին, վստահ եմ, որ 100% համոզված լինելով, որ իրենց մոտ դա ստացվելու է, հա, այդ առանձին բան։ Բայց եկեք մի բան էլ ճշտենք, նոր անցնենք առաջ, պարոն Մամուջյան։ 21 թվականի մարտի դրությամբ, երբ այդ որոշումը կայացվեց, մարտի մոտավորապես վերջ, փողոցային շարժումը ՀՊՇ արդեն մարման էր գնում։ Ես դա հրաշալի հիշում եմ, քանի որ ես էլ ձերպես ամեն օր այնտեղ էի, իմ հաղորդումները այնտեղից էին վարում։ Փողոցային Բաղրամյան պողոտայում ամեն օր մարդկանց թիվը նվազում էր արդեն իսկ ցավոք։ Այո, բայց նույն պատկերն էր նաև ձեր նշած Գենշտաբի հայտարարությունից առաջ, այսինքն նկատի ունեմ, եթե ընտրություն չլիներ եւս մի քանի ամիս փողոցային շարժում լիներ, դա հեռացնելու էր Փաշինյանին։ Ես եթեներով հարցեր չեմ սիրում, բայց նաև գիտեմ, որ այդ ժամանակ Փաշինյանին իշխանության մնում էր 2 տարի։ Զուտ իր ժամկետին։ Հիմա էլ մնում մի տարի ու չգիտենք ինքը մնալու է թե ոչ։ Ես գիտեմ նաև, որ երբ որ կա օրակարգ ընտրություն, շատ ու շատ քաղաքական ուժեր կամ դադարում են փողոցային պայքար վարել։ Կամ այդ պայքարը ավելի շատ սկսում է նմանվել քարոզարշավի։ Իսկ դա որևէ լավ արդյունքի բերել չի կարող։ Բայց եկեք եղածը թողնենք հետևում։ Հա, ես ինչ էի ասում։ Ես ասում եի հետևյալը, որ արտահերթ եւ հերթական ընտրությունների քննարկումը ընդդիմության շարքերում ես ծայրահեղ կոնտրպրոդուկտիվ եմ համարում։ Հա, ասենք թե այստեղից դուրս եկանք, գնացինք, գիտեմ, հավաքվեցինք բոլոր կուսակցություններով, ու սկսեցինք քննարկել հերթական կամ արտահերթ ընտրությունը։ Արտահերթը մենք չենք նշանակում, Փաշինյանն է նշանակում։ Եթե մենք նույնիսկ բոլոր մանդատները ոչ միայն վայր դնենք, այլ նաև վառենք, դրանից արտահերթ ընտրություն չի լինելու։ Հուսամ Հայաստանում էլ մարդ չի մնացել, որ հավատումը հատուկ տարածվող այն տեղեկություններին, թե իբր եթե ընդդիմադիրները մանդատները վայր դնեին արտահերթ լինելու, չէր լինելու ու չի լինելու, եթե դրա վրա է հույսը։ Մնում է հերթականը։ Հերթականը էլի մեզանից կախված չի, հա, այսինքն ինչ հավաքվենք, քննարկենք, թե երբ է գալու 26 թվականը։ Չէ, բայց միաժամանակ պետքա պատրաստվել չկրկնելու 21-ի սխալները։ Մենք նույնը չենք խոսում։ Ես ուզում եմ բացատրել տարբերակների տարբերությունը։ Այսինքն ընտրությունների տարբերակը քննարկելու նպատակ բացարձակ չկա։ Այսինքն հավաքվենք, նստենք, հաշվենք օրերը մինչև 26 թվականի ընտրություն, թե հավաքվենք, քննարկենք կդնի արտահերթ, թե չի դնի, կդնի, թե չի դնի։ Դա իմաստ չունի։ Յուրաքանչյուր քաղաքական ուժ պարտավոր է միշտ պատրաստ լինել իր կուսակցական կառուցվածքով, իր քարոզչական միջոցներով, իր նոր ավյունով, հա, նոր անդամներով, նոր ակտիվով պատրաստ լինել ընտրական գործընթացի։ Դա այտենց քաղաքական ուժի սահմանումներից մեկն է։ Եթե որևէ քաղաքական ուժի պետքա հավաքվել եւ օրինակ ինձանից լսել, որ ընտրություններին պետքա պատրաստվել, հիմա ասում եմ, ընտրություններին առհասարակ պետքա պատրաստվել։ Դրա համար այդ քննարկումը իսկ ընտրությունները որպես միջոց, այնտեղ քննարկելու բան չկա։ Ընդ որում, քննարկելու մի կարևոր բան կա։ Սրանց կազմակերպած ընտրություններին մասնակցում ենք, թե տոտալ բոյկոտում ենք։ Առհասարակ ընդունում ենք որպես իշխանափոխության հնարավոր տարբերակ, թե ոչ։ Ես հիշում եմ 21 թվին դուք խաղի մեջ մտաք վերջինը։ Այո, որովհետև դուք ասացիք, որ ցավոք սրտի արդեն ստեղծվել է այնպիսի մի իրավիճակ, որ մենք տեսանք, այլ տարբերակ մեզ չի մնում։ Հիմա, բայց ընդդիմության մեծամասնության կարծիքը դա չի մինչև 26 թիվ, եթե չլինի ֆորս մաժոր։ Հիմա, բայց մյուս կողմից, պարոն Մամուջյան, ես չեմ տեսնում որևէ նախադրյալ, որ այդ ֆորս մաժորը լինելու է ներքաղաքական։ Ես չեմ տեսնում իմպիչմենտի շուրջ բացի տեղեկատվական աղմուկից նախապատրաստում։ Ես չեմ տեսնում մի նոր փողոցային շարժման ակտիվ չեմ տեսնում այդ ամենը։ Եթե լինի մինչև ընտրություն, դա այլ հարց։ Մենք նույն բանն ենք ասում, ուղղակի տարբեր ձևերով։ Դուք ասում եք, որ չկա մեթոդաբանության քննարկում կամ
միակարծություն, ես էլ բացատրում եմ, որ ձեր նշած մեթոդներից մեկի շուրջ քննարկելու բան չկա քննարկելու բան հասկանում եք ընտրությունների շուրջ։ Երբ որ արտահերթը կամ եթե արտահերթը նշանակվի, այդ ժամանակ իմաստ ունի քննարկել։ 26 թվականը, 25 թվականին չեն քննարկում։ Այսինքն, եթե մենք խոսում ենք վաղվա օրվա մասին, վաղվա պարագայում ընդդիմությունը ունի քննարկելու բացառապես անվստահության process-ը։ Դա քննարկում է։ Բացի ձեր ներկուսակցական քննարկումից, օրինակ, տեղեկ կա դա։ Ես ավելին ասեմ, ես կարող եմ խոսել միայն մեր կուսակցության անունից։ Շատ ավելի շուտ, քան հասարակական դաշտում սկսվեց քննարկումը, impeachment-ի շրջանառումը, մենք դա մեր պլանավորումների, փողոցային պայքարի կամ փողոցային ընդվզման տարբերակների քննարկումների ժամանակ մեր համար միշտ քաղաքական լուծումը եղել է այդ գործընթացը, այսինքն փողոցային ճնշմամբ impeachment։ Այսինքն այդ քննարկումը նես չէ նորա սկսել հանրապետականում կամ նոր պիտի սկսի։ Ու չեք պնդել, որ ձեր տեխնացում պիտի լինի։ Ես արդեն հնչեցրել եմ մեր դիրքորոշումը, այդ դիրքորոշումը այս տարիների ընթացքում երբեք փոփոխության չի։ Այդ դեպքում ես ուրեմն ընդդիմության մյուս թևի մոտիվացիան չմասնակցելու ես ամեն ինչ եմ հասկանում։ Բայց իհարկե ես քանի որ խոսում ենք մեր գործընկերների մասին, ամեն դեպքում ես չունեմ երաշխիք կամ որևէ նախադրյալ կամ որևէ մեսիջ, որ իրանք ինչ որ բանի չեն մասնակցի կամ ինչ որ ես նման պնդում չէի անի։ Ես գիտեմ իրենց մոտեցումները, որոնց մասին իրենք պիտի խոսեն, այլ ոչ թե ես դրանք բարձրաձայնեմ։ Եվ եւս մեկ անգամ վերահաստատում եմ ինձ թվում է, տեսեք, շատ բարձր տրամաբանություն կա։ Փաշինյանի ողջ իշխանությունը հիմնված է երկու հենասյան վրա։ Ուժային համակարգ, ոստիկանություն, ՀԱԾ, դատական համակարգի օգտագործում, հա, եւ ԿՊ խմբակցությունը պիտի։ Եվ խմբակցություն, որովհետեւ այդպիսին է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը։ Հիմա ազդել կամ փորձել ճեղքեր ստանալ այս առաջին հենասյան մեջ։ Իհարկե արժի, բայց դա հրապարակային աշխատանք չի։ Դրա մասին առանձնապես շատ խոսել էլ չարժի։ Մնում է խմբակցությունը։ Ինչ է խմբակցության պարագայում։ Այդ խմբակցությունը միահամուռ կամ կուռ չի։ Այդ խմբակցության վրա ազդելը անհնար չի, եթե չասեմ նույնիսկ բարդ չի։ Լայն հասարակական կոնսոլիդացիայի պարագայում, որովհետև այդ խմբակցության մեջ յուրաքանչյուր երեսփոխան, իսկ որոշները նույնիսկ տենց package dealer են, էլի, տենց խմբային փաթեթներ են, ունի իր մոտիվացիան։ ՀՓՇ-ի ժամանակ, սրա մասին ես չեմ սխալվում վերջերս Մալյանը պատմել է, բայց ամենայն դեպս ՀՓՇ-ի ժամանակ ես ներկա եմ եղել այդ գործընթացին։ Երբ որ կուսակցության գրասենյակում նստած դուրս սպասում էի, որ դուրս գայի միտինգի, իմ ավակ գործընկերներից մեկը մտավ սենյակ ու ասաց, այսինչանը հեսա դուրս է գալու խմբակցությունից։ 30 րոպե հետո հայտարարություն տարածվեց, որ ինքը նշանակվում է մարզպետ։ Եղել են դեպքեր ու դրա մասին էլ եթե չեմ սխալվում, Ալենը խոսել է, երբ խոսքը վերաբերվել է զուտ հիպոթեկային վարկի գումարի մարմանը։ Այն ինչ որ հիմա անդադար պատմում են որպես հնարավոր սցենար, դա հնարավոր սցենար չի, դա տեղի ունեցած բան է։ Եղել են երեսփոխաններ ԿՊ-ական, որ ասել են ախպեր ջան, այսքան փող։ Վարկ են վերցրել ախպեր, հիպոթեք ունեմ։ Իմ աշխատավարձը տվեք, խնդիր չկա։ Ու ես ինչի համար եմ աշխատավարձը, բայց ամենայն դեպս հաստատ դա չի եղել պատճառը, որ ինչ եթե մեկը ասել է, այնտեղ տասնյակները կարող են դա ասել։ Հիմա միգուցե իմ քայլականների հետ այդ աշխատանքը հետևողականորեն չի տարվել այս տարիների ընթացքում, որ հնարավոր չի եղել պարակտել եւ տրոհել այդ խմբակցությունը։ Տեսեք, սա արդեն տենց իմ կարծիքն եմ ընդհանրապես ասում։ Ես սովոր եմ բանակցություններ վարել ուժի դիրքից։ Իսկ ուժի դիրքից 6 հոգանոց խմբակցությունը 70 հոգանոց, 71 հոգանոց, 70, 69 են դարը արդեն մի խոսքով։ Խմբակցության հետ կարող է բարել մենակ մի պարագայում, եթե փողոցում կա 100,000։ Հիմա ասացիք այն հարաբերակցությունը, պարոն Մամեջանյան, ճշգրտությամբ, որը կար 18 թվականին Հանրապետականի եւ Ելք դաշինքի մոտ ավրապես։ Գրեթե ճշգրտությամբ։ Չէ, գրեթե ճշգրտությամբ չէ, Հանրապետական ավելի քիչ էր։
50 քանի հոգի էր, իրենք էլ 7 հոգի էին։ Այո։ Հիմա լավ, համեմատելի թվեր են, այսպես ասենք։ Բայց այդ ձեր ասած փողոցային ուժի պրոյեկտումն էլ կար, եւ 2024-ին կար, եւ 2022-ի սեպտեմբերի 14-ին, որը ես չեմ մոռանա երբեք։ Դա իմ տեսած ամենահուժկու էներգետիկայով միտինգն էր, նույնիսկ անցած տարվա մայիսի 9-ից էլ ավելի, երբ մարդիկ սպասում են ժամեր շարունակ ազգային ժողովի դարպասների առջև այդ իմպիչմենտի տեքստին ընդամենը եւ վարչապետի տեխնացուի անվանը։ Նախ ես համաձայն չեմ էներգետիկայի տեսանկյունից մայիսի 9-ի հետ կապված, բայց դա առանձին պատմություն է։ Խոսքը գնում է այո ադրբեջանական ագրեսիայի օրվա ժամանակ պատերազմ էր ու ժամ առ ժամ սպասում ենք, որ դիպ սրան հեռացնենք։ Դուք շատ լավ հիշում եք, որ ես նույնպես այդտեղ եմ եղել։ Ես չեմ պատրաստվում հիմա ասել, որ հարթակից խոսող որոշ գործիչներ այդ ժամանակ ժողովրդի ցասումը փորձեցին ուղղել բացարձակ անիմաստ դիտողային ընդդիմության ուղղությամբ, թեպետ պետք էր այդ պահանջատիրությունը ուղղել ԿՊԱ-ական պատգամավորներին ստիպելու միանալ իմպիչմենտի գործընթացին։ Ինչի չեմ ասելու անուններ, որովհետև ես դա իրենց երեսին ասել եմ առանց կամերաների։ Իրենք դա շատ լավ գիտեն։ Շատ լավ։ Իրենք գիտեն իրենց պատասխանատվությունը այդ օրվա համար։ Ես սրա մասին հրապարակային երբեք չեմ խոսել, բայց ես եմ եղել են մարդը, ով բարձրացել է հարթակ եւ խնդրել է մեր քաղաքացիներին դադարել բախումներ իրականացնել ազգային ժողովի դարպասներին։ Ես եմ եղել այդ մարդը, ով դա ասել է հարթակից, եւ ես անսպար շնորհակալ եմ մեր քաղաքացիներին, որ այդ ժամանակ իմ համեստ խնդրանքը հաշվի առան, որովհետեւ ակնհայտ էր, որ դա այն է, ինչին դրթում է իշխանությունը, որովհետև ես շատ լավ գիտեմ, ինքան միտինգի եմ մասնակցել, որ արդեն գիտեմ մոտավորապես ոստիկանական ուժերը ոնց են բաշխվում եւ ակնհայտ քիչ էին ոստիկանական ուժերը այդ հատվածում, որովհետև շուրջ մի քանի հազար ոստիկան ազգային ժողովի հետևն էր բախկված եւ հատուկ էին դրթում մարդկանց, իսկ սովորական մարդիկ նորմալ է ցասում է այդ ռեակցիան կարողանի, բայց այն մարդիկ, ովքեր ռիսկ են արել բարձրանալ հարթակ, պիտի հասկանան իրենց պատասխանատվությունը։ Հետո եղան ինչ-որ մարդիկ, որոնք փորձում էին ինձ թիրախավորել, կասկածի տակ դնել, ասին ինչի կանգնացրեցիր։ Լավ արեցի, որ քաղբանտարկյալների թիվը մի քանի 100-ով չավելանար։ Արեցի դա նրա համար, որովհետև գիտեի քանի հազար ոստիկան կա հետևում։ Գիտեի ինչ գործընթաց է տեղի ունենում։ Գիտեի, որ սեփական երազած տղայի կարգավիճակը ապահովելու մի քանի կադր ավել ու լայք ավել հավաքելու համար որոշ մարդիկ մղում էին մարդկանց արկածախնդրության։ Որովհետև գիտեի այդտեղ քանի մարդ կա, հաշվել էի, ուղղակի պարզ հաշվել էի։ Գիտեի ինչա տեղի ունենալու լուսաբացին։ Երբ որ մարդկանց բազմությունը պակասելու էր ու սկսելու էին ձերբակալությունները։ Ու ընդ որում հասկանում եք, կա մի շատ մեծ տարբերություն։ Կան մարդիկ, որոնք ասում են, այ, տես, եթե ես քո փոխարեն լինեի հարթակում, ես կասեի հենց հիմա գնում ենք ու անում ենք այսինչ բանը։ Գիտեք ինչն է տարբերությունը։ Որոշ դեպքերում ընդդիմադիր այս կամ այն գործիչներն ես կարող եմ իմանալ։ Դա չենք անում մի պարզ պատճառով, որովհետև մենք գիտենք, որ մեր խնդրանքին կոչին այն քանակությամբ մարդիկ հետևելու են։ Ու երբ որ դու կոչ ես անում քո դեմքը փրկելու համար, հա իհարկե։ Դուք գիտեք թե ինչքան եւ ինչպես են թիրախավորվել նախորդիվ տեղի ունեցած բոլոր փողոցային պայքարների ժամանակ դերակատարում ունեցող անձինք։ Իհարկե, նրանցից յուրաքանչյուրը կարող էր վերջին օրը կամ երբ որ դու արդեն ռեսուրսներով տեսնում ես, որ այսքան մարդով որևէ գործողություն ձեռնարկելը ի սկզբանե տապալված։
բայց քո դեմքը փրկելու համար դու իհարկե կարող ես մղել մարդկանց արկածախնդրության։ Ուղղակի կա ներողություն խնդրում մի մեծ տարբերություն։ Այն մարդիկ, ովքեր ասում են, այ վճռականություն եւ այլն, իրենք գիտեն, որ իրենց կոչով ոչ մեկ չի անելու դա։ Երբ որ դու գիտես, որ քո կոչին, իսկ տնեցիկդ չեն հետևելու, շատ հեշտ է կոչեր անելը։ Երբ որ դու գիտես, որ քո կոչի հետևանքով դու կարող ես թույլաtsնել ընդդիմությանը զուտ այն փաստով, որ արկածախնդրությունը հետագա պլանները կփչացնի, դու շատ ավելի զգուշավոր ես դառնում ու վստահեցնում եմ ձեզ, այս տարիների ընթացքում հանրապետականի գլխով այնքան բան է անցել, որ մեզանից ոչ մեկը այլևս անհատական իր անվտանգության, ազատության տենց մտավախություններ առանձնապես զգուշավորություն չունի։ Մենք անհանգստանում ենք երեք հիմնական ուղղություններով։ Առաջինն իհարկե մեր հայրենիք, Արցախն ու Հայաստանն նույն տրամաբանության մեջ, հայրենիքի ապագան անվտանգություն։ Երկրորդ, այդտեղ հավաքված հայրենասերների իղձերի իրականացում, այսինքն նպատակին վնաս չտալու, նպատակին օգտակար լինելու տրամաբանություն։ Եվ երրորդ, այդ մարդկանց անվտանգություն ու այդ մարդկանց բարօրություն, որտեղ երբ որ դու մարդուն հրավիրում ես փողոց, իհարկե իր որոշումն է դուրս գալը, իհարկե ինքն է դրա համար պատասխանատվություն կրում, բայց դու էլ ես կրում։ Ու դա է տարբերությունը, երբ որոշ մարդիկ իրանցով տենց մենակով շատ դուխով են, բայց շատ հեշտ է դուխով լինել, երբ որ քո ասածը ոչ մեկի վեճին չի։ Ձեր նախորդիվ ասածը ինձ շատ ցավալի եզրահանգումների է տանում, պարոն Մամեջանյան, որովհետև ձեր ասածից ստացվում է, եւ ես ձեր ասածի այդ հատվածի հետ համաձայն եմ ամբողջապես, որ իշխանափոխության բոլոր նախադրյալները Հայաստանում առկա են։ Սոցիոկրիտիկ զանգվածը կա, կարծես թե միջազգային կոնսենսուս էլ կա, սրանից հիասթափությունը տարբեր կենտրոններում կա, բայց չկա կարևորագույնը, չկա դրա տեխնիկական ծրագրային ապահովումը, նախապատրաստումը եւ իրականացումը, որը կարող է լինել երկու պատճառով։ Երկուսն էլ սարսափելի վատ, մեկը մեկից վատ պատճառներ են։ Առաջինը ընդդիմության ներքին անտագոնիզմն է իրար միջև, երբ բոլորը համաձայն են, որ Նիկոլը պիտի հեռանա, բայց թե ով պիտի գա, ձեռք չի բերվում համաձայնություն, եւ այդ պատճառով ցավոք սրտի շարունակում է մնալ ավելի լավ է ինքը լինի, բայց այս մեկի մարդը չկա կանխավարկածը, եւ երկրորդ, նույնիսկ եթե այդ անտագոնիզմը գերակշիռ չի, ապա կա ներքին մի մտավախություն, որ երկիրը արդեն ավերակների մեջ է, որ սարսափելի բանակցային ժառանգություն կա այս պահի դրությամբ, տեղեկատվության մեծագույն մասին մենք օբյեկտիվորեն չենք տիրապետում, ձեր ընդդիմադիր գործընկերները խաղաղության այն ժամանակ պայմանագիր էր կոչվում, հիմա արդեն համաձայնագրի 6-րդ տարբերակից հետո նույնիսկ չեն կարողանում ծանոթանալ տեքստի բովանդակությանը, եւ այդպես շարունակ։ Ու հիշում եմ, որ դուրս եկան ԱԳՆ-ից, ասացին մեր վատագույն սպասումները իրականացան։ Ավելի վատ, քան մենք սպասում ենք։ Հիմա կարելի է պատկերացնել է 17 կետում ինչա զետեղված։ Բայց սա ինձ մղում է շատ վատ տեղ, պարոն Մամեջանյան, որովհետև կամ ընդդիմության ներքին անտագոնիզմն է սարսափելի խոր ու թույլ է տալիս Նիկոլին անընդհատ պլստալ, անձրևի կաթիլների արանքով լողալ, եւ երկրորդ, այս դեպքում այդ բառը արդեն պիտի օգտագործեմ եւ շատ հիմնավորված, ընդդիմությունը կամ ընդդիմության որոշ թևեր կամ հավաքական ընդդիմությունը չարամտորեն խուսափում է իշխանությունից, որովհետև Սամվել Շահրամանյան 2 չի ուզում լինի։ Տեսեք, եկեք վերջից սկսեմ։ Նախ ձեր ասածը տեղին կլիներ, եթե մենք խոսենք ինչ որ սովորական այդպես ընթացիկ կրիզիսից, ճգնաժամից։ Ենթադրենք, հա, տնտեսական ինչ որ ճգնաժամ, հա, ակնհայտ ինչ որ գործընթաց է 2007 թվական, ասենք թե, հա, տեսանելի է, որ համաշխարհային ճգնաժամ է սա լինելու, բոլորը դա կանխատեսում են, ու որևէ քաղաքական ուժ, մի քանի անդիմադիր քաղաքական ուժ ասում է, մարդը չէ, դա ինքնասպանությունն է, ուր ենք սրա տակ մտնում, թող ինչ որ մեկը գա, գնա։ Չէ, սա այդ դեպքը չի։ Դու չես կարողանալու ասել լավ, սպասի այս մեկին, թող ինչ որ մեկը գա, փչանա, որտեղ Հայաստանի Հանրապետության հաջորդ կառավարությունը եթե լինի հայրենասեր, ինքը լինելու է ատելի։ Որտեղ ինքը ոչ մի ամբողջահաճո ռեֆորմ չի անելու, ոչ մի, որովհետև Փաշինյանը փուչիկը ուռացրել է տնտեսության,
արդեն տեսանելի է հետընթացը, արդեն տեսանելի է եկամուտների, բյուջեի եկամուտների թեր հավաքագրումը եւ դա վատթարանալու է։ Արտաքին պարտքը կրկնապատկված է եւ շարունակվում է մեծանալ, դա պետական պարտք է, այսպես ձևակերպել։ Այսինքն դու դժոխային բանակցություններից առանձնակ չենք խոսում, ինչ բանակցություն։ Հայաստանի Հանրապետության վերաբերյալ հարցերը որոշվում են առանց Հայաստանի Հանրապետության մասնակցության։ Մենք շատ վաղուց ենք միջազգային իրավունքի, միջազգային հարաբերությունների օբյեկտ դարձել, ոչ թե սուբյեկտ։ Հիմա ով կուզի մտնել դրա տակ, այդ ամենը հասկանալով։ Հայրենասերը կան այդպիսիք վստահեցնում։ Այսինքն հասկանում եք, այդ մոտեցումը ես բազմիցս եմ ասել դա, հա, մեզ չի հետաքրքրում լինել Քանաքեռ, Զեյթուն եւ Արաբկիր եւ Կենտրոն վարչական շրջանների չափի Հայաստանի ամենաբարձր ռեյտինգով քաղաքական գործիչ։ Դա ինձ բացարձակ չի հետաքրքրում։ Ինչի սա պետք է։ Այդպես մանից պակասի Հայաստանը վերջում դառնա թաղամասը, այդպես որտեղ ես ապրում եմ, ասեմ ջան, ես մեծ թաղամասի թիվ 1-ն է, դա խնդալու է։ Ձեր ասած տրամաբանությունը կարծում եմ որ կիրառելի չի։ Որովհետև այն եթե նույնիսկ կան մարդիկ, որոնք այդպես մտածում են, դա անմտություն է։ Այդ ոնց որ մեքենայի մեջ նստած լինես, որը հեսա ձորից ներքև անկնելու։ Ու ասես դե լավ, թող այս ձորը անցնի, հետո կքշեմ, հետո չի լինելու, հետո առհասարակ չի լինելու, ոչ դու ես լինելու, ոչ այդ մեքենան է լինելու։ Եւ քանի որ ինքը շատ լավ հասկանում է, որ չի լինելու, ինքը ասում է վերջին մի քանի մետրին, ես ինչի նստեմ խեյքին։ Կա մեռնելու ես։ Կապ չունի, բայց ինձ անիծելով թող չմեռնի, թող չմեռնենք այն իրավիճակում, որ բոլորը ինձ են անիծում, մարդիկ թող շարունակեն անիծել Նիկոլին, ոչ թե ես հույս ունեմ, որ իմ շրջապատում այդպիսի մարդիկ, իմ շրջապատ նկատելու քաղաքական դաշտում այդպիսի մարդիկ չկան։ Ես ոչ մեկի այդպիսի սրիկայի կանխավարկածով չեմ նայելու։ Չկխելագարվեմ։ Այդ մեկ։ Ես երբեմն այդ տպավորությունն եմ։ Դա ձեր իրավունքն է։ Երկրորդ, դուք խոսում եք ընդդիմության մեջ ինչ են անունը դրել Հայաստան Դաշինքի պատգամավորները։ Տարանջատում, հա։ Տեսեք, նախագահ Քոչարյանի որոշ կոմունակիցներ փորձում են ներկայացնել, թե այս պատմությունը նոր է սկսել։ Բայց դա այդպես չի։ 7 տարի շարունակ, 4 տարի շարունակ, որոշ մարդկանց պարագայում 17 տարի շարունակ այդ մարդիկ փողով ստեր են տարածել հանրապետականի եւ նախագահ Սարգսյանի մասին։ Ես վերջերս այդ համեմատությունը արեցի, ասացի, ես առաջարկում եմ այդ գործիչներին Facebook-ում ֆունկցիա կա, երբ որ քաղաքական բովանդակությունը գովազդ ես միացնում, պարտադիր պայման է, այնտեղ պիտի տակը disclaimer-ը գրվի, որ paid by այսինչ։ Դա օրենքն է Facebook-ի։ Հիմա ես իրանց առաջարկում եմ իրանց ինտերվյուների ժամանակ թող դոշներին կպցնեն, որ այն ստերն ու հիմարությունները, որոնք ասում եմ, վճարված են այսինչի կողմից, որ սաղի տերերը հեշտ բոլորը իմանան, մենք հո գիտենք սաղի տերերին, բայց ժողովուրդն էլ տեսնի։ Դա ավելի ազնիվ կլինի, էլի։ Ինչի համար եմ ես սա ասում։ Այսքան է դուք դա անվանեցիք անտագոնիզմ։ Դե չի դա նոր է։ Ուղղակի առաջ ոչ թե գնում էին, նստում էին այս կամ այն հեռուստաալիքի եթերում ու իրանց անունով ներկայանալով էին դա անում, հոդվածներ էին հրապարակում, ինչ որ տելեգրամյան տիկիններ էին պահում, որոնք այդ թվում նաև փողոցում հանդգնում էին թիրախավորել հանրապետականներին կամ նախագահ Սարգսյանին, ընդդիմադիր փողոցային շարժման ժամանակ, ընդդիմադիր։ Նույնիսկ դա փողոցային շարժում էլ չէր, դա ջայրով երթներ։ Դրա ժամանակ փորձում էին ինչ-որ բան հրահրել նախագահ Սարգսյանի դիմաց։ Կա չենք հիշում։ Բայց նկատի ունեմ, այդ ամենը կար։ Ուղղակի այսպես բացահայտ չէր, տակից էր, ավելի զզվելի էր։ Բայց դա չէր խանգարում տեղի ունեցող գործընթացներին։ Դա չէր կարող չխանգարել։ Եթե անտագոնիզմը կա, դա չի կարող չխանգարել։ Այսինքն ձեզ թվում է, երբ որ մենք ժամանակ առ ժամանակ այս կամ այն պայքարի ընթացքում նստում էինք խորհրդակցության, բանակցության կամ պլանավորման, ես չգիտեի սեղանին նստածներից որոշները ինչ են շնչում։
Գիտեի։ Բայց ես դա մի կողմ էի դնում։ Այնպես որ ներկայացնել այդ գործընթացը որպես հիմնական խնդրեմ չէ, որովհետև առաջել էր տենց։ Բա որն է հիմնական խնդրեմը մնում։ Ասում ենք ձեր առաջին իշխանացրկելու ճանապարհի հիմնական խնդրեմը։ Տեսեք, ես չեմ ասում, որ այդ ձեր նշած խնդիրները չկան, գոյություն չունեն։ Ես ասում եմ, որ դրանք որոշիչ չեն։ Որովհետև առաջինի պարագայում ուղղակի չեմ ուզում հավատալ, որ այդպիսի բան կա, որևէ մեկի մոտ, դե մեր մոտ բարձր չկա։ Երկրորդ ասում եմ, որ միշտ է այսպես եղել, ուղղակի պահկված է։ Բա որն է որոշիչ է այդ դեպքում։ Հիմա հասնում ենք ձեր առաջին նշած կետին։ Տեխնոլոգիաներ, իրականացման խնդիրներ, գործած սխալներ։ Այդպիսիք շատ են։ Ընդ որում, խնդրում եմ, որևէ մեկին չկա, որ երբ ես ասում սխալները շատ են, ես որևէ մեկին թիրախավորում եմ, բացարձակ չի սխալվում այն մարդը, որ ոչինչ չի փորձում։ Ու իմ համար այն ընդդիմադիրը, որ մի քանի անգամ շարժում է նախաձեռնել կամ ակտիվ դերակատարում է ունեցել ու չի հաջողել, 1000 անգամ ավելի հարգելի է, քան այն մարդը, որ տանը դիվանի վրա նստած անդադար մեկնաբանել է, քաղաքական գործիչների մասին եմ խոսում, կամ ինչ որ ինքն իր լայվով մտել է ու դասեր է տվել։ Ընկեր, երբ որ մենք այդ սխալները ճակերտների մեջ գործում էինք, դու լավագույն դեպքում ուղակի լայվ էիր մտնում ու մեզ քննադատում, իսկ վատագույն դեպքում Նիկոլի թիմից էիր։ Գիտեք, ես խորին համոզմունք ունեմ, որ արդեն անցել է այդ սիրուն պուպուշ, լավ չնեղացնենք, դե լավ մարդ է եւ այլն, չէ։ Հանրապետականի համբերությունը այդ առումով հատել է։ Որովհետև մարդիկ, որոնք տարիներ շարունակ մեր մասին ստեր էին տարածում տակից, հիմա լուրջ դեմքով եկել են ու մեզ ասում են, բա այդքան էլ լավ չեք պայքարում։ 2018 թվականի ապրիլի 25-ից հանրապետականը պայքարում է Փաշինյանի դեմ։ Այն ժամանակ մենակով 10-20 հոգանոց ցույցեր են այն ժամանակ, ակցիաներ են տեղի ունեցել։ Ես որ հիմա հետադարձով նայում եմ, մտածում եմ, այ մարդ պատերազմում պարտվելուց, պատերազմը խայտարակ պարտության տանելուց հետո մինչ օրս չի հաջողվել Փաշինյանին հեռացնել։ Լավ, մենք այդ ինչ վստահությամբ էինք 18 թվականի ամռանը Փաշինյանի դեմ ակցիա իրական։ Դուք պատկերացնում եք դա ինչ աշխատում 18 թվականի ամռանը Փաշինյանի դեմ ակցիա անել։ 18 թվականի ավարտին Փաշինյանի դեմ լինել միակ քաղաքական ուժը, որը հստակ ընդդիմադիր դիրքերով գնում է ընտրության։ Եվ տեխնոլոգիաներին հասնելով ու աշխարհաքաղաքականի մասին, գիտեմ, որ ծավալուն ասացի, բայց կարևոր թեմա է։ Մեր քաղաքացիներին էս իհարկե այտենց կես կատակ չասեմ, բայց ամենայն դեպս գիտակցելու համար։ Դիմադրության շարժման ՀՓՇ-ի ժամանակ կոմիտեն հիշեցիք, հայրենիքի պետության շարժման ժամանակ ակնհայտ տեսանելի էր քաղաքական տեխնոլոգիաների թերությունները։ Ընդ որում էլի ոչ մեկի չեմ մեղադրում, հա, բոլոր քննարկումներին այս կամ այն մասնակցությունը մենք ունեցել ենք, որոշ դեպքերում մեր կարծիքը ասել ենք, որոշ դեպքերում այդ կարծիքը ընդունել են, որոշ բերականերում ոչ, համենայն դեպս չեմ փորձում որևէ մեկին մեղադրել, բայց մեր քաղաքացիներին մի բան եմ ուզում ասեմ, որպեսզի դրանում հստակ իրանք համոզված լինեն։ Շատ վատ է, որ տեխնոլոգիաները թերացումներ են նկատվում, շատ վատ է, բայց դա մեկ ակնհայտ բանի ցուցիչ է, որ այդ բոլոր շարժումները աշխարհաքաղաքական ուղղորդում աշխարհաքաղաքական ճակերտների մեջ տերեր չունեին։ Մի շատ փոքր բան ասեմ, ես պատիվ եմ ունեցել 3 տարի շարունակ 18 թվականից սկսած մինչև 22 թվականի չէ 21 թվականի դեկտեմբեր, չեմ հիշում արդեն ամիսը կոնկրետ, ղեկավարել Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական կազմակերպություն։ Մենք ունենք բազմաթիվ միջազգային գործընկերներ, բազմաթիվ։ Այդ 3 տարիների ընթացքում ինձ մոտավորապես երևի տենց մի 30 տարբեր անգամներ այդ միջազգային կառույցների ներկայացուցիչներ հարցրել են, իսկ ինչ կրթական դասընթացների կարիք ունեք, ինչ կուզենաք ձեր համար, տրեյներ բերենք եւ այլն եւ այլն։ Միշտ ես տվել եմ նույն պատասխանը։ Բերեք մեզ non-violent activism-ի, այսինքն ոչ բռնի ակտիվիզմի, այսինքն այն գործիքները, որոնք օգտագործում էր Փաշինյանը 18 թվականին։ Մասնագետներ։
այդտեղից սկսվում էր հետաքրքիր հատվածը։ Մենք տենց մասնագետներ չգիտենք, ասում եմ հեսա։ Գիտեք, մենք եվրոպացի էքսպերտների հետ ենք աշխատում, հարց չկա, հեսա եվրոպացի էքսպերտը։ Մեր բյուջեն այդքան չի, հարց չկա, դուք ինչքան տոմսն եք առնում, տոմսը առեք։ Մենք, չգիտեմ, կացությունը կապահովենք եւ այլն եւ այլն։ 3 տարվա ընթացքում այդպես էլ չեղավ որևէ մեկը, որ համաձայնվի այդ դասընթացը ապահովել։ Երևի դրա պատճառը այն է, որ մենք չպիտի դա իմանանք, բայց մենք դա սովորեցինք։ Եկեք ձեր ասածը շարունակելով ամփոփենք մեր զրույցը։ Ձեր ասածը իմ մեջ առավել ամրապնդում է այն միտքը, որ Քավլիցի որևէ մեկի հանդեպ ես անձնական գնահատական չեմ ուզում տալ, բայց հավաքական առումով մեր ընդդիմության գործիքակազմը հնացած է, բարոյապես մաշված է։ Տեսեք, ընդ որում այստեղ երկու թև կա։ Շատ հաճախ տպավորությունը այն է, որ մարդիկ Նիկոլավարի ուզում են Նիկոլից ազատվել, որը եւս շատ դժվար իրագործելի է, ըստիս անհնար։ Այսինքն Նիկոլի օգտագործած մեթոդներով Նիկոլից ազատվելը 4.5 տարի ցույց է տալիս, որ անիմաստ զբաղմունք է։ Բայց միաժամանակ դասական քաղաքական գործիքակազմերը, որով աշխարհում իշխանություններ են փոխվում, եւս Հայաստանում չի աշխատում։ Ես կարծում եմ, որ այստեղ մի քիչ անհամաչափ մոտեցման կարիք կա, եւ ցավոք սրտի ես դա չեմ տեսնում, ընդ որում չեմ տեսնում նույնիսկ միջին եւ երիտասարդ սերունդների դեպքում կուսակցությունների, ասենք ավագ սերունդները միգուցե այդ ամենին կարող են օբյեկտիվորեն չտիրապետել, բայց հիմա տեսեք ձեր ասացի հետեւությունը ո՞րն է, եթե տարբեր աշխարհակաղակական կենտրոններ այդ մասնագետներին մեզ չեն տալիս, հետեւաբար իրենք շահագրգռված չեն այս իշխանության հերացմամբ եւ ասենք ազգային իշխանության հաստատմամբ Հայաստանում, որոնք պետքա պրպտել գտնել այլ գործիքներ, որոնք Նիկոլին կմեկուսացնեն եւ կչեզոքացնեն քաղաքականապես։ Այդ գործիքները ըստիս գտնված չեն, ընդդիմության մեջ գտնված չեն։ Բերեմ ձեր պատասխանին։ Նախ աշխարհակաղակական կենտրոնների մասով։ Իհարկե շատ կարևոր է աշխարհակաղակական կենտրոնների կարծիքը, դիրքավորումը իշխանապողության հարցում։ Բայց ես երկու պնդման ջատագով եմ։ 1. Ինձ ոչ օքեյ, ես դրա մասին շատ անգամ եմ ասել։ Ինձ ոչ օքեյ, ոչ դաբրո պետք չի իմ երկրից քաղաքական աղբը թափելու համար։ 2. Երբ որ դու այս կամ այն աշխարհակաղակական կենտրոնի աջակցությամբ ես իրականացնում այս կամ այն գործողությունը, դու դառնում ես այդ աշխարհակաղակական կենտրոնի ստրուկ։ Նիկոլը որի ստրուկն է դարձել։ Այդ թո ինքը պատասխան։ Մեկ կենտրոն է դա։ Ոչ։ Ընթացքում փոխվել է։ Հա, բայց բոլորի ստրուկը միաժամանակ լինել հնարավոր է։ Դե դրա Նիկոլի խնդիրների, Փաշինյանի խնդիրներից մեկը հենց դա է եղել տարբեր։ Երկու տիրոջ չես կարող ծառայել ըստ Աստվածաշնչի։ Ինքը տարբերակներ գտնում, բայց ես դրա մասին չեմ խոսում այսպես։ Այսինքն եւ երրորդ, որը բխում է առաջին երկուսից, որպեսզի դու ներգրավվես այդ գործընթացի մեջ, ոչ թե դու պետք է գնաս դուք անես, ասես բարև ձեզ եկել եմ ինձ ինչով կօգնեք, այլ դու սկսում ես գործ անել ուղարկի։ Դու ուղարկի սկսում ես գործ անել ու պայքարել։ Ու այն պայից սկսած, երբ որ դու քեզանից ուժ ես ներկայացնում փողոցում, մարդիկ գալիս են ու քո սկսում են հանդիպել, ասում են՝ «Տարի հասկանանք ընկեր, դու աշխարհակաղակական ուղղվածություն ունես»։ Դու ասես ինչպես ինքը արեց, թե նախապես այդ եկեք մի հատ ճշտենք ու դրանով ավարտենք, դա շատ կարևոր է։ Նախ ավարտել չի ստացվի, որտեղ էլի բան եմ ասելու, երկրորդը ինչպես ինքը արեց, չէ, ես համարում եմ, որ ինքը ի սկզբանե ունեցել է տերեր։ Ընթացքում ավելացել են փայատերեր, բայց ես համարում եմ, որ ինքը ունեցել է տերեր, ուղղակի ինչի ավելի կոնկրետ ու ավելի ուղիղ չեմ ասում, որտեղ ես չափից շատ եմ հարգում մեր քաղաքացիներին։ Ու կոնսպիրոլոգիական այս պահին ապացույց, ավելին ապացույց, քան իմ տրամաբանությունն է, որը լրիվ նույնն է, ինչ մեզ հիմա նայող հեռուստադիտողների տրամաբանությունը, չունեմ, դրա համար հստակ որևէ փաստարկ չեմ կարող ասել, այսինչ դեսպանատանը հանդիպել է այսինչ մարդու հետ։ Բայց վերջին գործընթացները, բազմաթիվ միջազգային կազմակերպությունների վերաբերյալ ամբողջ աշխարհում, այդ թվում նաև ԱՄՆ նոր ադմինիստրացիայի տարածած եւ գաղտնազերծած տվյալները, այլ երկրների աշխատելավոճը, որոշ հիմնադրամների բացասարակություն, Սորոսի եւ այլն գործունեությունը, հա, այդ ամենը ուղղակի կարելի է puzzle-ի պես հավաքել ու նորից ոնց որ ես եւ ենթադրում եմ դուք եք ձեր կարծիքը տրամաբանորեն կազմել, նույն կարծիքը կարող են կազմել մեր քաղաքացիները։ Ես համարում եմ, որ ինքը ի սկզբանե ուներ տերեր, հետո ավելացել են փայատերեր։ Բայց նույնիսկ ասում դա ընդհանրապես իմ կարծիքն է, իմ
որը հիմնված է եզրակացությունների վրա։ Այսինքն աշխարհաքաղաքականը ես ընկալում եմ այսպես. դու սկսում ես գործ անել, դու սկսում ես պայքարել, երբ որ դու քեզանից այնքան ուժ ես ներկայացնում, որ հետաքրքրում ես տարբեր աշխարհաքաղաքական միավորներ, իրանք քեզ գալիս են հարցնում են եղբայր, դու ինչ ես պատրաստվում անել։ Կարող է պատերազմ ես հայտարարելու Գվատեմալային, որտեվ մեզ պետք չի որ դու պատերազմ հայտարարես Գվատեմալային։ Դու ասես չէ, եղբայր, ես Գվատեմալային պատերազմ չեմ ուզում հայտարարել, բայց օրինակ Չադը ոնց որ թե ուզում է ինձ ին վրա հարցակվի։ Երաշխիքներ ունեք, որ Չադը ին վրա չի հարցակվի։ Կամ ես դեմ չեմ Չադի հետ բանակցությունների, բայց ընկեր Չադը ոչ մի բանակցություններում իրան նորմալ չի պահում, կամ ոչ մի բանի չի համաձայնվում, կամ համաձայնվելուց հետո էլ չի կատարում։ Կարող է գաս որպես միջնորդ ու երաշխավորես, որ համ ես, համ Չադը մեզ նորմալ կպահենք, համ բանակցային գործընթացում, համ արդեն ձեռք բերված պայմանավորվածություններից հետո։ Սա աշխարհաքաղաքականության հետ կապված ձեր նշած հարցին տեխնոլոգիաների հետ։ Ճիշտ է, մեզ դա չսովորացրեցին, մենք դա սովորեցինք։ Պայքարի տարբեր փուլերում մենք սովորեցինք եւ ոստիկանական բռնությանը դիմանալ, եւ արագ ակցիաներ, որոնք այս կամ այն չափով կատվածահար կանեն պետական ապարատը, տարբեր, հա, եղել են հաջողված, եղել են ոչ հաջողված։ Համենայն դեպս ակնհայտ է, որ բոլոր ընթացքներում, բոլոր ակցիաների ժամանակ վճռականության կամ դուխի պակաս չի եղել։ Երբ որ դուք ասում եք գործիքակազմ, այդ գործիքակազմը շատ հեշտ կարելի է կարդալ տարբեր գրքերում, բայց դու այդտեղ շատ մի հատ մեծ խնդրեմ ես ունենում։ Օրինակ աշխարհաքաղաքական աջակցության տարբերակներից մեկը այն է, որ զսպի իշխանություններին ուժի կիրառման տեսանկյունից։ Որս դու խելագար ես, օտարերկրյա դեսպանատան բակում ոնց կարելի է խաղաղ ցուցարարների նկատմամբ հատուկ միջոց կիրառել։ Դիմադրության շարժման մասին եմ խոսում։ Կամ դու խելագար ես, ոնց կարելի է սրբազան պայքարի խաղաղ ցուցարարների նկատմամբ կիրառել բիրտ ուժ, կիրառել հատուկ միջոց, ու հետո որոշ միջազգային կազմակերպություններ ու որոշ դեսպանատներ հայտարարություն տարածեն, ասեն ցուցարարներ խելոք մնացեք։ Զուգահեռաբար Թբիլիսիում մեղադրեն օրինակ ոստիկան։ Կամ զեկույց ներկայացնեն, որում գրած է, որ հա, բիրտ ուժ է կիրառել ոստիկանությունը, բայց մարտի 1-ին ավելի վատ է եղել։ Լուրջ։ Հիմա այս բոլորի համադրումը ստանում է այն աննորմալ իրավիճակը, որը ունենք մենք։ Այո, Փաշինյանի հեռացման բոլոր նախադրյալները կան։ Ինքը ունի պատմական մինիմումը իր ռեյտինգի, պատմական մինիմումը։ Ինքը ունի խայտարակ նագրանի ծայրի վրա գտնվող թիմ, թե նյարդերի, թե ներքին հարաբերությունների, թե շահերի բախման տեսանկյունից։ Ու մենք ունենք հասարակություն, որի զգալի հատվածը, որի մեծամասնությունը, ճնշող մեծամասնությունը դժգոհ է Փաշինյանից, դրա մի զգալի հատվածը չի հավատում, չի վստահում այս կամ այն ընդդիմադիր լիդերի, եւ մեծավ մասամբ ամբողջ հասարակությունը, այդ թվում նաեւ քարոզչության, պետական քարոզչության արդյունքում վախենում է հնարավոր պատերազմից։ Այս միտքն էլ ասեմ ու էլ երևի ասելիք չեմ ունենա։ Միայն խելագարը կարող է պատերազմ ուզել։ Այսինքն այդ թեզը, որ իշխանությունները ասում են, ընդդիմությունը պատերազմ է բերում, իհարկե ոչ։ Ընդ որում կա մի մեծ տարբերություն։ Մեր առաջնորդները իրական պատերազմով են անցել։ Իրանք գիտեն պատերազմը ինչ է։ Լավ գիտեն դրա գինը։ Լավ գիտեն թե դա ինչ ահավոր է, ինչ արհավիրք է։ Հետևաբար մենակ խելագարը կարող է պատերազմ ուզել։ Բայց 20 թվականից սկսած իշխանությունները ասացին, եկեք գնանք այս ճանապարհով։ Մեր քաղաքացիներին ասացին, պետք է Ադրբեջանի բոլոր պահանջները իրականացնել, հլու հնազանդ, ինչ ասեն անել,
այդ դեպքում կլինի խաղաղություն։ Խաբեցին 21 թվականին 600,000 մարդու խաբեցին։ Հիմա բոլորս ենք, չէ՞, այսինքն մենք ոչ թե հիմա ունենք երկու լուծումներ, որոնց վերաբերյալ բանավիճում ենք, այսինքն իր այդ հնազանդ ամեն ինչ անելը ու նոր պահանջներ ստանալը ու այս կողմից միջազգային միջնորդի ներգրավումը բանակցային գործընթացին, երաշխավորի ներգրավումը բանակցային գործընթացին ու խնդրում եմ հաշվի առնել, ես որևէ երկրի կամ միջազգային կազմակերպության անուն չեմ ասել։ Այն ով կարողանա։ Մենք ոչ թե այս երկուսի բանավեճը ունենք, չէ։ Մենք սա արդեն փորձել ենք 5 տարի։ 5 տարի մեր երկիրը գնացել է Փաշինյանի առաջարկած բռնաբարվելուց թուլանալ, չդիմադրել ճանապարհով։ Ունենք էլ ինչ հիմա ունենք։ Փողոցում ինձ մարդիկ մոտենում են, հարցնում են, ասում են, երբ է Ադրբեջանը հարձակվելու։ Իսկ գուցե արժի այս մեկը փորձել, որտեղ այս արդեն փորձել ենք ու սա խաղաղություն չի բերում։ Գուցե այս մեկը արժի փորձել։ Ես շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Այս ծանր զրույցի համար։ Զրուցում էի ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար, հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Հայկ Մամիջանյանի հետ, սա օրախնդիրն էր 168 TV եթերում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթավերջին։ Ցտեսություն։